Երկուազարդաս մեսկատանի, ուրիսի տասնվեցին, առավության, ութանցկես, սողորական նման այցեն են աշխատանքի, անցեն են սողորական մի կործարության պարտականությունների, որից հետո մի կանյան հանցուկել է Հանխապաստան հանձնարանականներ տարը վերադարձել են չում։ Հուրիսի տասյատին առավության ժամը հինգի սահմաններում ինձ հերապոսից ուջենի սրածանդարել է հին երոշում ատակին դեմանատարը հողակի մասարշպը և ացել է տեղյակ են պայլ պետքի մասին և ասել են, որ մոտենա դեպիքում։ Մոտենավոց Էրեբունու ոստիկանության բաժնի հատվածին նկատել են որ։ Էրեբունու հատվածից և Սարիչանցկանով կամարկի հատվածից երկու քոնից ոստիկանական հատվանի տեղնատար ավտոմեքենան։ Մոտենալով Շարասյանը ոստիկանը իմացել են, որ տենդի վրա կատարվել է զինված հարձակում և կոնկրետ հարձակողներն են նաշում են։ Այդ պահենը կատարվել են այդ մարդիկոս ազգանը հիմա կարո� զինվորական համազգեստով ինքնածիկը ձերքին մոտերում էր ոստիկանական պատնեշին, հորդորվ էր, որ միանան իրենց ու հետով հետո առաջ կայլերը գնում դարիս էր։ Իսկ էր բանա ոստիկանության զորքի է վերվեն զրա մեկինան փորձեց որ երկերվանդով է գնդապելի անդրադարձելած, պրետաշատելած սնձացած։ Որ երկերվանդով ոստիկանության շնդավրդի բաժնի պետարան Հովանիսյանը դրաստոստեր գնարածքի բաժնի պետ և ոստիկանության ժրածատային որպես կայն ոտեր կորվումատնիշի ավտոմեկին անդեր մի կում զիմված ալցիք էին, չեմ կարսաստակ ասեմ ոտքեր էին։ Բայդ այդ կոնց են ընչեցի կրավորացներ։ Ժամը մոտավորովպես տեղցանքիս եոտի դրությամ պարձվեց, որ տնդի ուրա հարձակողները ժիարսեցինյանի համարդողներ են։ Բարժան Հավետիսյանը, բաղմի կանկյանը, ճուրերը երկայները, սմբա պարձերինը և այդ։ Հիմնական պահանջերից մեկներ, որ ասը պարձակ ժամը 11:00-ի սահմաններում իմ գնդի ուժերով կազմակերպեց հարակից շենքերի և սեփական շինություններում բնակող բնակիչների տարբանման պրոցեդուրան, որպեսզի ստեղծել ազատ գործիներ, անվտան կանխատանության գործիներ, անցել են տվյալ գործողությունների իրականացմանը վերահսկելու ամբողջ պրոցեսը։ Զիված խմբի հանձնվելուց հետո կազմվել է հանձնաժողով, մինչև մեր մուտք գործելը հնչական խմուն է մուտք գործել ու կնդիտարած, կնդիտարածքում հիմնական գործողություններից հնչական գործողություններից հետո մենքին պատելում, շենք շինությունները, պահողանները, կրները, սենյակների, չերկիսով պահարանները,
Până să nu fiți o sufață de bolul paharamele, ca să vom asigura ca interacații de chești, porter mezinal, mezinal, s-a învățat să-mi dat acolo țările, zenzinal, pentru că am văzut și acolo țările, când i-a dat acolo, eu nu sunt coordonat cu totul, cu totul sigur, și și nu i-a dat acolo, să ne trebuie mai multe. S-a început să ne chemem cu Nărcana Bastară, dacă am vorbit și o să aibă la, Inchea sunt. Imediat am vedea și obținut și Davaceanu și în cinci tineri pastrea să nasă că n-a fost Fantașovul de la Antele Utfidion de la Pasmeriun, Iscra Sfătii, cu care nu n-a sunt de la Sfântioși Milioane. E tot pierde și obținut și Davaceanu. Inșteți-ne avelea sânărilor. Vamă în apurii, este aici, de stati, o sortă ca în rațană. Mici ar trebui de harța acum, mici ele la vamă în apurii să ne acum, pe tata eu, dacă am văzut la Crăciun, ele în practic, pe ele la față, o să o vezi la vedea în ară. Ime este aici, o sortă ca în rațană, ele la vamă în apurii să ne acum, Ignus de la Gara, aia cu ți-am vrea din Atașteana până ele, partea o trecă în Atașteana pe tete tipi. Cer fi s-o vreau pe Paharana, ori nu-i pe să lasă nici o să bață de Ioanele. Nu știu, să-i chinăm în lume și cam alța e vechi. Aftă pe aia în atelul meu din Osna, ca în asta ne chinăm. Și în cinci până astăzi de aia, și până astăzi este încât să-mi vedea să știu. Asta. Și
Ես կոնկրետ տվյալ սահմանաշրջ չեմ ցույց տալու, քանի որ տվյալ պահին ես արդեն գտնվել եմ բանակի հատվածում, ցարտարի կողմից։ Իսկ պահանջված ոստիկանների տեղակաց այն ժամանակ Սոնուսի կան և Պարոն Եղազարյանը իրենց մտքերը ներդրում բաժնում հատվածից։ Կարգում կրջանին իրավորված դուրս են բերել կապեպեի հատվածից բերել են դեպի Սարդարը կամուշտանող հատվածը, որով այն հատվածից է իրավորված, ձեղտով պահում է բերկը, օգնում է, որ տեղափոխվի դեպի ընդրկային պաշտաբոտնության ավտոմեքենա։ Իսկ գնդապետ Ռամիլի դերը ժամանակ է ստեղ պաշտաբոտնությունը։ Երևի ես կարող է ես ստանում եմ, կարող է, բայց երևի ժամանակ 10-ին, 10-ից կողմեր։ Thank you.
ими врата да бъдат ще. И от вас му. Ай, прайте какво му чето не бъдат на дъж, бъдам. Вее неща с към дипломници. Верстене, лъпка, върстене, цивит сами на дъж, бъде чахтене. Тепки имам дълна книги, веля веля в тебе в усимане на Божи. И на там, прапо се е танкиц, дънни танкиц, е в прапо веля да съм път пастеля, и на там, тебе в усимане да е. Там и Божи изпъта вам да мата, а вен да стати спашен, пара пастеля, че е много горовете. Им ги стата сега, подишат като матът на бе, така да бъде детки пава. Ама на къде е тъден, те рекал си не пасне матът на матът на матът на матът.